Շարունակում ենք Չարլզ Դիկենսի Սուրբ Ծննդյան երկը Հեքիաթը։ Հետո Թոփերը իրեն նողկալի պահեց, նա ձևացրեց թե չի ճանաչում բռնվածին եւ դրա համար շոշափեց նրա գլխազարդը, այնուհետև ինքնությունը բարձելու համար սեղմեց նրա зерքի մատանին եւ վզի շղթան՝ մի զազրելի ու հրաշավոր արարք։ Անշուշտ մбли կույտն ամասին իր դարձիկը հիտնեց թոփերին, երբ սենյակում արդեն մեկ ուրիշն իր աչքերը կապած վազում, իսկ իրենք վրա քույրի հետևում մտերմիկ կերպով գախնիկներ էին փոխանակում։ Սքրուջի զըրմուհին աչքակապուկ չեր խաղում։ Նա մի հանգիստ անցյունում, փոկրիկա թոր դրած ոդքերի տակ հարմարավետ նստել էր մեծաթորին, իսկ նրա հետևում կանգնած էին ուրվականն ու սքրուջը։ Բաց նա մասնակցեց Վանտին եւ սիրում եմ սիրացի սխաղին որ հիացրեց այբուբենի այբ բոլոր այբ այբ տառերով բարեր կազմելու իր հնարամտությամբ նահոյակա պերնա եւ ինչպես երբ որտեղ խաղում եւ ի ուրախություն սքրուջի ձermիկի գիրանցեց իր թեթեվամիտ քույրերին ճնայեց նրանք նույնպես ճերպիկ աղջիկներ էին ինչպես կասեր թոփերը հյուրերը մոտ 20 հոգի էին եւ բոլորը երիտասարդ թե տտրեց մասնակցում էին խաղին

Որվականին մեծ բավականություն պատճրեց ครุจին այդ դรามատրությամբ տեսնելը։ Եվ նա այնպես բարեհաջորեն այեց ครุจին, որ վերջինս երախայի պես ཐุลտվություն խնդրեց, մնալու ոչ իյուրերի գնալը։ Բայց ողին ասաց, որ դա նըը որ չէ։ Նրանք նոր խաղ են սկսել, ասաց ครุջին։ Միայն կես ժամ ողքի, կես ժամ խաղը կոչվում է, այո կամ ոչ։ スクルジザルミքը պետք է մի բանի մասին մտածեր, իսկ հարցերը հարցերով պետք է գուշակեին, թե դա ինչ է։ Հարցերիննա պետք է պատասխաններ ըստ թեմայի, միայն այո կամ ոչ։ Հարցերի աշխույժ գրակահերթով հաջողվեց բացել, որ նա մտածում էր կենթանու մասին։ Գույություն ունեցող կենթանի երդա, բավական տարի է կենթանի վայրի մի կենթանի, որը երբեմն մռնչում էր ու խռնչում, իսկ երբեմն էլ խոսում, ապրում էր Լոնդոնում, ցայլում էր փողոցներում չեր ծուծadırվում վզափոկով չեր ուղեկցվում մարթու կողմից գազանանոցում չեր բահվում շուկայում երբեք չեր մορթվում որպես վաճարքի միս եւ ոչ ձիեր դա ոչ աշ ոչ կով ոչ ցուլ ոչ վագը ոչ շուն ոչ խոզ ոչ կատու ոչ էլ արջ Յուրաքանչյուր նոր հարցի ժամանակ Սքրուջի զարմիկը այնպես էր փրթկում ցիծախից ու զվարճանում, որ ստիպված էր վեր կնել բազմոցից ու ոտով դոփել։ Ի վերջո թմբլիկը քույրը հայտնվելով նույնանման վիճակում բացականչեց. Ես գտա, ես գիտեմ թե ինչ է դա, Ֆրեդ, ես գիտեմ։ Ինչ է դա։ Գոչեց Ֆրեդը. «Դա, դա Քոքերի Սքրուջն է։» Իհարկե ճիշտ էր։ Հրջվանկի համընդանուր ալիք բարձրացավ, չնայած մի քանիսն առարկեցին, թե դա արդյոք հարցին պետք է պատասխանել, այո, քանի որ բացասական պատասխանը նրանց շեղել էր պարոն Սքրուջի մասին մտածելուց, կարծես թե նրանք երբևէ մտածել էին այդ ուղղությամբ։ Նամես շատ ուրախություն ապկեվեց իրավ։ Asatz fredem։ Եվ այժմ Ապերակտությունը կլինի նրա կենացը չխմել։ Վերցրեք, խնդրում եմ համեմունքներով լի այս տակ գինո բաժակները եւ խմենք քերիս քրուջի կենացը։ Քերիս քրուջի կենացը։ Բացակնացին նրանք։ Որախ Սուրբ ծնունդ երերչանիկ նոր տարի ծերուկին ինչիլ որ լինինա։ Ասած քրուջի զրմիկը։ Նա ճույց է ինձ դից ընդունել այս մաղթանքները, բայց թող դրանք իրականանան։ Քերիս <Ես> ครุจի կենացը Իսքերիս ครուջը այդ բանին այնքան էր ուրախացել ու հոգեպես թեթևացել, որ ի պատսկան ուզում էր խմել իր ներկայությանն ընտեղյակ այդ մարդկանց կենացը եւ շնորհակալություն հայտնել իր անլսելի ձայնով, բայց ուրվականը ժամանակ չտվեց։ Զարդմիքերտասանաց Բար վերջին բարի հետ ուրվապատկերնան հետացավ եւ Սքրուջը ոգու հետ կրկին ճանապարհ անցավ։ Երկար ճանապարհ անցան, շատបាន տեսան, շատ, շատ ներայցելեցին եւ ամենուր ուրախություն բերեցին։ Ոգին կանգնում էր հիվանդներիmAh ճակալների կողքին եւ նրանք աշխուժանում էին։ Մտնում էր օտարերկրացիներին եւ նրանք իրենց տանն էին զգում։ Մտնում էր մարտնչող մարդկանց եւ նրանք համառությամբ էին զինվում իրենց ģեր նպատակի ճանապարհին։ Մտնում էր ախկատներին եւ նրանք հոգովարստանում էին։ Անգլանոցում, Հիվանդանոցում, բանտում, ճկավորների բոլորապաստարաններում, ուր փարասեր մարդ ն իր կրճի հետ փոքր իշխանությամբ դուրը չեր գցել ոքվառաջ, նա իր օռնություններ թողնում եւ սողորեցնում Սքրուջին իր պատվիրանները։ Երկար ու ձիկ գիշեր էր, եթե միայն մի գիշեր էր դա, որին Սքրուջը խիստ կսկածում էր, քանզի նրան թվում էր թե ծննդյան տոները խտացել են։ Այն ժամանակի մեջ בורնա Անսկաց նոմեր ոգու հետ դարորինակեր նաև որ թեև Սքրուջը ըստ տքնըպես չէր փոփոխվում, բայց ուրվականը զգալիորեն զերանում էր։ Սքրուջի վ Ağուց էր նկատել ուրվականի այս փոփոխությունը, բայց երբեք չէր խոսում այդ մասին։ Եվ հայ երախտաների 12-րդ 기շերبان նվիրված տոնի խմբությունից հետո, երբ նրանք հայտնվեցին բացատում, Սքրուջի նկատեց Որ ուրվականի մազերը ջերմակել են։ Միթե ողիների կնքն այդքան կարճ է։ Հարցրեց Սքրուջը։ Իմ կնայս մոլորակի վրա շատ կարճ է։ Պատասխանեց ուրվականը։ Այն ավարտվում է այս 기շեր։ Այս 기շեր։ Գոչեց Սքրուջը։ Այո, գեզ 기շերին։ Ականջ դեր։ Ժամանակը մոտենում է այս բahin yekere zu sangernas dararumeyn 11 nants 3/4-ը ներիս եթե աֆտարացի չեմ հարցը asat skrudje ushadizhnoy lubvu khopatmuchanin բայց ես pesheri takits durs tsetsvats mi tarorinak banem tetsnum vorak eschi patkanum vot keda te tirtchni chank Պետք է որ թռչնի ջանք լինի, եթե դատենք դրա վրա եղած մսից։ Դախուր պատսխнець ոքին։ Նայր այստեղ։ Նայր Պատմուճանից ալ քերի միջից երկու երեխա դուրս բերեց։ Թշվառ նվաստ դեղ ղղճուկ սրսափելի։ Նրանք ցնկի չն ոքովոդքերի մոտ ու կրճեցին նրա հանդերձանքից։ Օմարտ։ Նայր այստեղ։ Նայ, նայ ներANTS գոչեցurվականը ախչիկ ու տղային գունատ ըտիտ ցնցուտներով խոժորված գայլանման բացնած դորեն գրացած ոխովոթքերի մոտ այն ժամանակ երբ նրբագեղ պատանեկությունը պետք է լծներ նրանց դիմագծերն ու <th>արմ երանգներ հաղորթեր մի զառամյալ ու խորշոմած зерք ինչպես ժամանակի զзерքը Ձիմլելու աղավաղել էր նրանց դեմքերը եւ লাթի պես շմրտել։ Այնտեղ որ հրեշտակները պետք է գահակալեին, սատանաներն էին դարանակալել ու սբռնալից նայում էին աշխարին։ Զարմանահրաշ արժեցուցիան ըръղծվածներով լի Սքրուջը վախեցած հետ հետ գնաց։ Երբ նա տեսավ այդ դժբախտարարացներին, ուզեցա ասել, որ նրանք սքանչելի երեխաներ են, բայց բառերը խղճվեցին կոկորտում, չհասցնելով մสนակցել այդ մцаգուի ստին։ Ո՞ք է նրանք քո երեխաներն են։ Սքրուջն ավելին չկարողացավ ասել։ Նրանք մարդկոցյան են պատկանում։ Բայց հանեց ոգին նայելով ներքև նրանց վրա Նրանք կարչելեն ինձից ապաստան քնտրելով իրենց հայրերից Աստղային ունա դեդյոցիոն իսկ հճկանը չկա ողորтвоություն զգացիր երկուսիցել նաև բոլոր նրանց նմաններից բայց ավելի շատ այստղայից զգոշացիր Կանեվոր նրա ճակատին գրված է դատաստան։ Մինչև որ այդ գիրը չմաքրվի, անտեսիր այս իրողությունը։ Բացակնեցեց ոգին зерքը բարձելով դեպի քաղաք։ Ծաղրիր եւ վարկաբեկիր նրանց, ովքեր կես հիշեցնում են դրա մասին։ Անթունիշ այս իրողությունը, քո անզնական շահերի համար եւ դրանով վտարեց շու վիճակը։ Это порцիր ապրել դրա հետևանքներով։ Նրանք չունեն որևէ ապաստան կամ ապրելու միջոցներ։ Միթը բամտեր չկան, միթը ուղիճտներ չկան։ Ասած ոքին վերջին անգամ պատսխանելով Սքրուջին նրա իսկ բառերով։ Զանգը խփեց կեսգիշերվա 12-ը։ Սքրուջին այցի շուրջը քնտրելով ուրվականին բայց չգտավ նրան երբ դաթَرَեց հնչել զանգի վերջին ղողանջը նա հիշեց ծերունի Ջեյքոբ Մարլի կանխատեսումը եւ բարձրացնելով աչքերը տեսավ դիկնոցով ու վղարով մի փրահեղ ուրվականի որը գետնի վրա սահող մշուշի պես մոտենում էր իրեն չորրորդ տուն վերջին ոգին Որվականը մոտենում էր դանդաղ, հնդիսավոր, անզայն։ Երբ բոլորովին մոտեցավ, սկրուջը ցնցեց վ նրա առաջ, քան զինակայլելիս կարծես մռայլություն ու խորշտավորություն էր սփռում իր շորջը։ Որվականը պատածվաց ծավծած կոծով, որը targetContextրել էր նրա գլուխը, դեմքը, մարմինը եւ նրա կերպարանքից ոչինչ տեսանելի չէր։ Միայն առաջ բրզած ձեռքներ երևում։ Առանց այդ зерքի դժվար կլիներ զանազանել նրա ուրվապատկերը գիշերից եւ շորջակախավարից Սքրուջն զգաց ուրնաբրձր հասակե բառահեղ եւ որ, որ նրա խորհրդավոր ներկայությունից իրեն սրսափ է համակում ուրիշ ոչինչ նա չգիտեր որովհետեւ ոգին ոչ խոսում էր ոչ շարժվում Ես հարցանացել եմ գալիք Սուրբ Սրանյան ոգո ներկայությունը հարցրեց Սքրուջը ոքինչ պատասխանեց Այլ մյայն մտնացույց արեց դեպի ներքև։ Դու պատրաստվում ես ցույց տալ Eindbeck-ի ուրվա պատկերները, որոնք չեն կայացել, բայց ապագայում կիրականանան։ Շարունակեց Սքրուջը։ Ճիշտ է, ոքի։ Ոքու հակուստի վերնամասը մի փաստ չխմվեց ցօկերի մեջ։ Գարցեսնա գլխով դրական շարժում արեց։ Դա միակ պատասխանն էր, որ Սքրուջն ստացավ սկինեաց սկրուջի համար արդեն սովորական էր դարձել ուրվականների ինտերակցիոն, բայց նա այնքան էր վախեցել այդ լուր դեսիլքից, որ ոդքերը դողում էին, եւ երբ պատրաստվեց հետեւել նրան, զգաց որ հազիվ է ոդքի վրա կանգնում, նկատելով սկրուջի վիճակը ոքին մի պահ հապապաց, որ ժամանակ դա նրան սթափվելու։ Բայց սկրուջի վիճակն ավելի վատացավ նա սարս្រացան անորոշ մտքից թե մտին ցածկոցի հետևում ուրվականի աչկերը սևեռուն նայում են իրեն չնայած նա որքան էլ լարեց տեսողությունը ոչինչ չկարողացավ տեսնել բացի ուրվականի ձերքից եւ հսկայական sev զանգվածից ապագայի ոքի բացակնեց սքրուջե ես քեզանից ավելի շատ եմ վախենում քան իմ տեսած մի ուրվականներից բայց որովհետեւ գիտեմ որ նպատակդ ինձ բարություն անելն է Եվ ես Սան Հուիսսուն եմ կյանքում ուրիշ մարդ դառնալ։ Ահա վասիկ պատրաստ եմ ընդունել քոն գերակցությունը եւ դառնալ շնորհակալական զգացմով։ Չես խոսելու ինձ հետ։ Ո՞ք ինչ պատասխանեց։ Նրա зерքն ուղված էր դեպի առաջ։ Արաջնորդիր ինձ, ասաց Սքրուջը։ Արաջնորդիր։ Գիշեր նարագի անցնում։ Եվ ես չգիտեմ որ ամեն ռոպե թանկ է ինձ համար։ Արաջն արթիր ինձ ոքի, ուրվականը շարժվեց արաջ դիշտեմպես ինչպես եկել էր։ Սկրուջը հետեց տեսիլքին նրա զգեստի ծվերում, որն իրեն պահում էր վեր ու տանում արաջ։ Նրանք մտան քաղաք, ավելի շուտ կարծես քաղաքն ինքը հետնուեց նրան շուրջը, բարփակելով իր առօրյա կյանքով։ Նրանք քաղաքի կենտրոնում էին, Բորսայում վաճառականների մեջ, որոնք այսույն կողմ էին շտապում, գրպաններով անրադրամ զրنگացնում, խմբերով զրուցում, նայում իրենց շամացույցներին, зерկում մտած գոտ խաղացնում իրենց ոսկե մեծ կնիկները եւ այդպես շարունակ, ինչպես նրանց հաջախ տեսել էր Սքրուջը։ Ովքին կանգ առավ գործարար մարտկանց մի փոքրիկ խմբի մոտ, նկատելով որ ուրվականի ձերքը նրանց կողմն է ցույց տալիս, Սքրուջը նրա դժարժվեց որ լսին նրանց խոսակցությունը։ Եվ ոչ Ասած Հռելի կզակով մի հսկա ղեր տղամարդ։ Ես շատ բան չգիտեմ այդ մասին։ Միայն գիտեմ որ նա մահացել է։ Ե՞րբ է մահացել։ Հարցրեց մյուսը։ Գարցեմ անցել գեշեշ։ Ինչու։ Ինչ էր պատահել նրան։ Հարցրեց երրորդը մեծ քանակությամբ կթախ օթանելով իր հսկայական կթախտուփից։ Ինչ դվում է թե նա երբեք չի մեռնի։ Աստված գիտի։ Օրանջելովսը ծարացին։ Իսկ ինչ աարդնա իր փողերը։ Հարցրեց Կարմրադեմ պարոնը, որի քթի ծայրին հավելյալ մի սերաջել եւ ճոճվում էր, ինչպես հնդկայ քաղաղի գլդիկը։ Չեմ լսել։ Ասաց մեծ կզակով մարտը նորից օրանջելով։ Հավանաբար շիշ գրասենյակին է թողել։ Ինչ փող ճի թողել։ Դա է հաստատ դիտեմ։ Այս կտակն ընդունված ընթանոր ծիծաղով։ Երևում է շատ այս ընթաղումը լինելու։ Շարունակեց նույն զրուցակիցը։ Քանզի կանքսվա, ես չգիտեմ որևէ մեկին որ գնան նրա թաղմանը։ Գուցե մենք հավաքվենք ու գնանք։ Այս դեմ չեմ գնալու եթե նախաճաշնապահովվի։ Ասած կդիկով քիթ ունեցող բարոնը։ Եթե գնամ ինչ կար акրալ է պետք նորից ծիծաղեցին լավ ինչպես տեսնում եմ ձեզանից ամենաանշահ խնդիրը ես եմ assassin arachin խոսակիցը որովհետև ես երբեք self-destruct չեմ կրում եւ երկու անգամ չեմ նախաճաշում բայց եթե որևէ մեկը գնա ես պատրաստ եմ միանալ Երբ մտածում եմ այդ մասին, ինձ թվում է նրա ամենամոտ ընկերը ես եմ եղել, որովհետև հանդիպելիս մենք միշտ կանգնում ոսրոցում էինք։ Ցտեսություն։ Զրուցակիցները հերացան տարբեր կողմեր ու խառնվեցին այլ խմբերի։ Սքրուջի ճանաչում էր այդ մարդկանց եւ նայեց ոգուն բացատրություն ցանալու ականկալիքով։ Որվականը շարժվեց դեպի փողոց։ Նա մտով ծույց տվեց իր ար հանդիպող երկու մարդու։ Սքրուջն ունկնդրեց նրան զույցը, ընդհանրելով թե բացատրությունն այստեղ կլինի։ Այս մարդկանցն ա նույնպես լավերջянаչում, նրանք շատ հարուստ ու ազդեցիկ գործարարներ էին։ Սքրուջի համար միշտ կարևոր ըԵղել նրանց կարծիկն իր մասին, անշուշտ գործարարության տեսանկյունից, զուտ գործարարության տեսանկյունից։ Barrios, asset maker։ Barrios։ Բայց ի խնեց միուսը։ Դե ինչ։ Ասաց Ռաչինը։ Վերջապես ստանան ստացավ իր բաշինը։ Այո, գիտեմ։ Բայց խնեց երկրորդը։ Բավական ծորտ է։ Ճիշտ է, ճիշտ, Սուրբ Ծննդյան յերանակե, կարծում եմ, չմորսկներով չեք սահում։ Ու ոչ, ոչ։ Առանց այդեն գործերը շատ են։ Մնակբով։ Ուրիշ ոչ մի բար՝ հանդիպեցին, զրուցեցին եւ բաժանվեցին։ Սկրուջեսկ զում զարմացած էր որ ոգին կարող է նշանակություն տալ այդքան դատարկ զրույցներին բայց համոզված լինելով որ դրանում կարող է մի թաքնված նպատակ լինել սկսեց մտածել թե որն է դա հազիվ թե այդ խոսակցությունները որևէ կապ ունենային իր հին ցուցընկերոջ Ջեյքոբի մահվան հետ քանի որ դա անցյալ էր իսկ այս ոգո բնակավառը ապագան էր Նա չէր կարողանում հիշել իր հետ անմիջականորեն առնչվող մեկին, որին կարողանար վերագրել այդ զրույցները, բայց ո՞մել վերաբերային այդ զրույցները անգස්կաց դրնցումի թակնված բարոյախոսություն կը ուղված իր անձնական կատարելագործմանը։ Եւ որոշեց, որպես գանձ մտապահել իր լսած յուրաքանչյուր բառը եւ այն ամենը, ինչ տեսնելու էր, հատկապես ուրشادիր հետվել իր ուրվաճակերին։ Երբ այն հայտնվի, կանզի հույս ուներ, որ իր ապագա անձի գործելակերպը կդառնա բանալի հեշտորեն լուծելու այթանելուկները։ Սքրուջը նայեց Բորսային, փնտրելով իր երբարանքը, բայց ուրիշ մարդեր կանգնած իր մշտական տեղում։ Ո՞չնայած այդ ժամին Սքրուջը ըստ ծվորության պետք է լիներ Բորսայում, բայց նա չտեսավ իր նման որևէ մեկին նաև մուտքի մոտ խռնված բազմության մեջ։ Դանրան քիչ զարմացրեց, որով հետևնա որոշել էր փոխել իր ապրելակերպը եւ հավատացած էր, որ տեսնում է իր նորացին որոշումների իրագործումը։ Չարլզ Դիկենսի Սուրտին ընդյան երկը հայքյաթի շարունակությունը դուք կողննդրեք հաջորդ հաղորդաժանին։ Գրթացին Այդա Մերսեսյանը, Սարգիս Նաճարյանը։